Շաբաթվա լրահոսն ամփոփում է Ֆորտունայի մոլորակ լրատվականը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորի բժշկական կենտրոնում աշխատում են լարված գրաֆիկով։ Վերջին 2 օրերի ընթացքում գրանցվել է 3 արտակարգ դեպք, դժողներից մեկը տեղափոխվել է մայրաքաղաք, մյուս 2-ը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Մանրամասները Գոհար Մովսիսյանի տեսանյութում։ Վանաձորում դանակահարության 2 դեպք 1 օրում։ Օգոստոսի 4-ին Վանաձորի 13-րդ դպրոցի շրջակայքում դեռահասների միջև տեղի ունեցած վիճաբանությունն ավարտվել է դանակահարությամբ։ Ինչի հետևանքով կրծքավանդակի կտրած ծակած վերքով Վանաձորի բժշկական կենտրոնը տեղափոխվել 15-ամյա պատանի։ Հիվանդանոցում կատարված հետազոտությունից պարզ է դարձել, որ վնասված է տղայի թոքը, անմիջապես կատարվել է վիրահատություն, որից հետո հիվանդը տեղափոխվել է մայրաքաղաք։ Դանակահարության մյուս դեպքի առնչությամբ դժողը 1964 թվականին ծնված տղամարդ է, որը անհրաժեշտ բժշկական միջամտությունից հետո գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Երկուսն էլ ընդունվել են կտրած ծակած վերքեր ախտորոշմամբ, երեկոյան ընդունված հիվանդը հարազատների պահանջով տեղափոխվել է քաղաք Երևան, ռաոցյան ընդունված հիվանդը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, վիճակը կայուն ծանր է, կատարվում է համապատասխան բուժում և բարձրությունային պրոֆիլակտիկա։ Այսօր կեսօրին էլ շտաբ բուժօգնության մեքենայով Վանաձորի բժշկական կենտրոն դեղորայքային թունավորում նախնական ախտորոշմամբ տեղափոխվել է Վանաձորցի 78-ամյա մի բնակչուհի։ Հետազոտությունից հետո ախտորոշումը հաստատվել է, ըստ հարազատների կինը պարբերաբար քնաբեր է խմել։ Ամենայն հավանականությամբ տվյալ դեպքում քնաբեր հաբերը շփոթել է սիրթոքային անբավարարության համար կիրառվող տեղահաբերի հետ։ Բժիշկների խոսքով հիվանդի վիճակը կայուն ծանր է։ Վիճակը կայուն ծանր է, գիտակցությունը խանգարված, կատարվում է համապատասխան դետոքսիկացիոն և բարձրությունը պրոֆիլակտիկային ուղղված բուժումներ։ Հաշվի առնելով իր տարիքը, նա ոչ չի որևէ բան ասել, որովհետև մեծահասակների մոտ նույնիսկ 4-5 հաբը կարող բերեն այս վիճակի այս ցանկության աշճանը։ Հաշվի առնելով հնարավոր բոլոր ռիսկերը, բժիշկները նշում են հիվանդի կյանքին վտանգ այս պահին չի սպառնում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչ խնդիրներ ունեն Լոռու մարզում ապրող հաշմանդամություն ունեցող անձինք, որքանով է մատչելի միջավայրը հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար։ Թեման ուսումնասիրել եմ Հերմինե Յավրյանը։ Հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման համար առաջին նախապայմանը շրջակա միջավայրի մատչելիությունն է, ինչը ենթադրում է այնպիսի բարենպաստ պայմանների ապահովում, որոնք հնարավորություն կտան հաշմանդամություն ունեցող անձանց ակտիվորեն օգտվել ենթակառուցվածքներից, տրանսպորտային միջոցներից, ինչպես նաև ստանալ իրենց հետաքրքրող տեղեկատվություն։ Շատ հաճախ հենց տեղաշարժման խնդիրն է պատճառ հանդիսանում, որ հաշմանդամություն ունեցող անձինք տարիներով փակված են մնում իրենց բնակարաններում, չեն ստանում պատշաճ կրթություն և համապատասխանաբար չեն կարողանում աշխատանք գտնել աշխատաշուկայում անմրցունակության հիմքով։ Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված ՄԱԿ-ի կոնվենցիան, միջազգային ու տեղական մակարդակում ընդունված մի շարք օրենքներ միաբերան դավանում են սահմանափակ շարժունակության անձանց համար պայմանների ապահովման մասին։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության օրենքի 21, 24 և 27-րդ հոդվածներով սոցիալական ենթակառուցվածքի օբյեկտների վերաբերյալ պետական քաղաքականության շրջանակներում Հայաստանի պետական իշխանության և կառավարման մարմիններին Հայաստանի տարածքում գործող բոլոր գործատուներին պարտավորեցնում է։ Այս պահանջը տարածվում է ինչպես քաղաքային, այնպես էլ գյուղական համայնքների վրա։ Իսկ ինչպիսի պայմանների մասին է խոսքը։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելի պայմաններ ապահովելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատված կարգի համաձայն փողոցի երթևեկելի և հետիոտ ընգոտիները, ստորգետնյա և վերգետնյա անցումները, շենքերին ու շինություններին հարող տարածքները, հասարակական հանգստի վայրերը, սպորտային և մանկական խաղահրապարակները պետք է կահավորված լինեն անհրաժեշտ թեքահարթակներով և հատուկ հարմարանքներով, ինչպես նաև լուսային, ձայնային և այլ նախազգուշացման միջոցներով։ Դժվարանում են շատ մեր գույրերը փողոցը անցնելու համար, խանութ անմիջապես փողոցի մյուս կողմնա, օգտվում են մթերային խանութից ու շատ դժվարանում են անցնելու համար։ Մեր խնդրանքն է, եթե հնարավորություն կա, միած սվետաֆորա դրվում ազդանշանով, ոնց որ Երևանում մեծ քաղաքներում դրված է, դա որ դնեք, շատ շնորհակալ կլեն բոլոր հաշմանդամները։ Պետք է ստեղծվեն հատուկ լուսարձակներ, որոնք հնարավորություն կտան նրանց փողոցը անցնել ինքնուրույն։ Պետք է ստեղծվեն այնպիսի պայմաններ, որ մարդը իմանա ինքը որ կողմով է քայլում և այդ պահին ինչ է հանդիպելու մայր փողոց և այլն և այլն։ Երևանում 2 տեղ տեսել եմ, տեղադրած կա, որ ձայնային ազդանշան է տեսողություն խնդիր ունեցող անձանց համար։ Իհարկե ողջունելի է, բայց 2 հատը շատ քիչ է։
Բանաձորի փողոցներով քայլելիս վերջին տարիներին հատկապես պետական կառույցների, մշակութային նորակառույց շենքերի եւ բանկերի մուտքերի մոտ նկատելի են մի շարք նոր թեքահարթակներ։ Բանն այն է, որ մաչելիությունն ապահովելու նպատակով նույն օրենքի 22-րդ հոդվածի համաձայն չի թույլատրվում բնակավայրերի նախագծումն ու կառուցապատումը, եթե դրանք ունեցող անձանց մաչելիության եւ օգտագործման համար հարմարեցված չեն։ Հասարակական նշանակության նոր շենքերի շինարարության թույլ տվություն տրամադրելիս Բանաձորի քաղաքապետարանը եւս նորմերի համաձայն պահանջում է նախագծով նախատեսել թեքահարթակների կառուցում։ Մեծ զրույցում նշեց Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետական բաժնի պետ Սուրեն Աբովյանը։ Սակայն թե ինչ աստիճանի պետք է լինի թեքահարթակը եւ արդյոք ապահով ու հարմար կլինի իշխանության համար, չի վերահսկվում։ Մեկ այլ խնդիր է մայթերի լայնությունը։ Շատ դեպքերում սահմանված 15-ից 30 աստիճանի թեքահարթակը կառուցելու դեպքում այն կարող է դուրս գալ փողոց։ Սա նորակառույցների մասով, սակայն պետք է արձանագրենք, որ հանրային օգտագործման հին շենքերի ժամանցի վայրերի, սննդի կետերի, որոշ դպրոցների մուտքեր շարունակում են անմաչելի մնալ հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար։ Եթե քաղաքամայր Երևանում վերջին տարիներին ներմուծվեցին հարմարեցված երթուղայիններ, ապա Լոռու մարզում վիճակը նույնն է։ Ուղեկցողների կամ այլ անձանց օգնությամբ քայլակներով երթուղային բարձրանալը դժվարությամբ, բայց հնարավոր է, միջդեռ անվասայլակներով պարզապես անհնարին է։ Դե իսկ տաքսիների դեպքում հաշմանդամություն ունեցող անձի երթևեկությունը մնում է վարորդի քմահաճույքին կամ շատ դեպքերում անմարդկային վերաբերմունքին։ Օրինակ ունեն տրանսպորտից օգտվելու խնդիր, ունեն հենց կոնկրետ մեր քաղաքում տեղաշարժվելու խնդիր, բացի թե քաղաքարտակներից, նաև մայթերի եւ փողոցների բարեկարգ վիճակը հնարավորություն չի տալիս նաեւ տեղաշարժվել ինքնուրույն։ Ես ինքսականատես եմ եղել եւ փորձել ենք տաքսի ծառայություններից օգտվել։ Օրինակ քայլակ կամ սայլակ տեղադրելու ժամանակ վարորդները հրաժարվել են, որ քայլակը կամ սայլակը տեղափոխեն, նույնիսկ շատ դեպքերում հեռացել են։ Շքամուտք մտնելիս առաջին բանը, որ հուշում է անվասայլակով տեղաշարժվող անձի մասին, բազրիկներին ամրացված փայտե թեքահարթակն է։ Տարիներ առաջ դստեր տեղաշարժը կազմակերպելու համար սրանք պատրաստել է Հասմիկի հայրը։ Այժմ սա ոչ միայն հնարավորություն է, այլ իսկական փրկություն։ Հասմիկ Փելեշյանը անվասայլակով տեղաշարժվում է 3 տարեկանից։ Դպրոցական կրթությունը ստացել է տնային ուսուցմամբ։ Երկար տարիներ այս գործվածքների մեքենայի դիմաց է անցկացրել ազատ ժամանակը։ Ստացած գործվածքները նվիրել է կամ հանձնել ցուցադրության։ Եթե ոչ տարվա բոլոր օրերը, ապա դրանց հիմնական մասը Հասմիկն անց է կացնում տանը, որ մահից հետո միայնակ է ապրում շենքի երկրորդ հարկում, ասում է հարևաններն են ամեն հարցում աջակցում։ Ոչ մի բան այսօր վատրությամբ ինձ հարմար չի, թեկոս բարձրանալի շնելը, խնդրում եմ հարևաններիս, իրանք են ինձ օգնում, եթե իհարկե տեղ ունեմ գնալու, բայց տենց վասեմ անընդհատ իշնում բրցանում է, ոչ առևտուրս իրանք են անում նմանապես, որովհետև հարմարացված չի, թեկոս շուկա գնալա, թեկոս խանութ գնալա, թեկոս պալիկլինիկա գնալա, ես թե գնամ էլ պալիկլինիկա հասնեմ, չեմ կարող բարձանալ երկրորդ հարկ, որովհետև ընդի թեքահարթակ չկա, ոչ մի տեղ հարմարեցված չի հաշմանդամների համար, անվասայլակների համար։ Հասմիկին հասարակություն ինտեգրվելու հարցում օգնել են տեղի հասարակական կազմակերպությունները։ Սկզբում արվեստի խմբակին է սկսել մասնակցել, հետո անգամ համերգներով շրջագայել երկրի տարբեր քաղաքներով։ Երկը դարձել է նրա ինքնաարտահայտման եւ երջանկության միակ աղբյուրը։ Ես սիրում եմ արվեստը շատ, շատ-շատ եմ սիրում, ու չեմ զգում էլի, որ ես հաշմանդամ եմ անվասայլակի վրա ու պետքա կյանքը չշարունակվի, ոչ, հակառակ պետքա պայքարենք ու շարունակենք։ Այս ամենը ՀԿ-ների կամավորների օգնությամբ, իսկ ինքնուրույն Հասմիկն անգամ խանութ չի կարողանում դուրս գալ, իսկ տարին 2 անգամ բուժման գնալն իսկական տանջանք է դառնում, ասում է նա։ Նախ ուղեգրի համար է ստիպված հաղթահարում համաբուժարանի աստիճանները, ապա նաև անալիզների, հետո էլ մայրաքաղաք հասնելն է պատուհասի պես սպառնում ծախսերով ու դժվարանցանելիությամբ։ Խնդրանքը տեղական իշխանություններից մեկն է՝ հենաշարժողական խնդիրներով անձանց համար տրամադրել գոնե մեկ հարմարեցված տրանսպորտային միջոց։ Դա շատ խնդիրներ կարող է լուծել, ոչ միայն ֆիզիկական, այլ նաև հոգեբանական։ Տաքսով ենք ասենք տեղափոխվում, բայց այդ տաքս ու տեղափոխվելն էլի վարորդը չի թույլատրում, բագաժնիկը չի մտնում, դե էտա մեր կյանքը ինչ պետք է անենք։
Եթե լավ կլներ չլներ սայլակը, ասենք ոչ մեկինը չխնդրի տվյալ հաշմանդամը, ու ինքնուրույն չէ շարժվեր, ասենք գիտեք ինչ այսօր վատրության կամ ասենք ոտքից են, չէ, ինչ որ խնդիր ունեն, պրոտեզով են, իրանք ամեն ձևի կարողանում են, բայց նման առաջի կարգի հաշմանդամներ անդված սայլակի վրա մի հատ բարդությունը ահավոր։ Գոնյա հատկացվի մի հատ հնենց քաղաքապետանից կամ մարզպետանից ինչ-որ մի բան հատկացվի հաշմանդամների համար, որ կարողանան գոնյա տրանսպորտից օգտվել։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովի կողմից 4 տարին 1 անգամ տրամադրվում են անվասայլակներ, սակայն դրանք ևս պետք է հարմարեցվեն տան պայմաններին, նեղ դռներին ու քարքարոտ փողոցներին։ Այսուհանդերձ Հասմիկը չի ընկճվում, փոխարենը օգնում է իր նման խնդիր ունեցողներին։ Իր օրինակով ոգեշնչում է, օգնում դուրս գալ ոչ միայն տան պատերից, այլ նաև բարդություններից ու լիարժեք ապրել։ Այդ է մեր զբաղմունքը, հանել հաշմանդամներին, ինտեգրացնել հաշմանդամներին, որ իրանք էլ գիտակցեն, ասենք, որ իրանք հաշմանդամ չեն այսօրվա դրությամբ, թեկուզ չեն տեսնում, թեկուզ անդվասայլակի վրա են, թեկուզ փայտով են, բայց մեր խմբի մեջ կան նման հաշմանդամներ և ոչ հաշմանդամներ, որ տեսնեն ինչպիսին կարելի է օգնել հաշմանդամներին։ Ամալիա Հարությունյանն էլ անվասայլակի վրա է 17 տարեկանից։ Գյուղի ապա քաղաքի վարձակալած բնակարանի գորշ պատերի ամենօրյա տխրությունը թղթի տեսքով իրենց արտացոլումն են գտել երիտասարդ աղջկա հայացքում։ Ամալիան մոր օգնությամբ առաջին հարկից հազիվ է իջնում բակ։ Աշխարհը սահմանափակվում է շենքի բակով, քանի որ դեպի Մայդուղի տանող ճանապարհը քարքարոտ է, իսկ քաղաքի կենտրոնը հեռու։ Ամենահեռուն, որ գնում է, հասարակական կառույցների կազմակերպած միջոցառումների վայրն է, այն էլ կրկին այլ անձանց օգնությամբ։ Այսքան տարածքն է, այսքանից ավել դեռ հլը ոչ մի տեղ չեմ գնացել։ Տանը մեկուսացված, կապ չունի ինձ նման խնդիրներ ունեցող, թե այն մարդիկ, ովքեր որ խնդիրներ չունեն, իրանց հետ շփումն ավելի օգտակար, քանց ինչ որ տանը մեկուսացված այս պահին իմ վիճակում, ես հիմնական զբաղմունք, թեկուզ ինչ որ օրս ժամանց լցնելու ոչ մի բան չունեմ, հիմնականում տանը ու ոչ մի բան, այդպես տանը կմնամ կամ դուրս կգամ հայատ։ Եթե ինչ-որ առիթներ լինում է, այդ իմ նշած հասարակական կազմակերպության Անուշի կողմից, դա ինչ-որ տեղ էր հագնալու առիթ, ընդհանուր ոչ մի զբաղմունք, նույնը ճիշտ է 90 դեռ շատ ավելի, դաժե 99%-ով իմ ամբողջ օր անցնում է տանը։ Թե որտեղ հարմարություն կա, չկա, իր նմանների համար բավարար չկա, իր ասկի մեր նմանները, որ մի տեղ են գնում, շատ դժվարությամբ են բարձանում աստիճանուր մնաց, իրանք չէ, չկա հարմարություն, չկա մանավանդ ես պաձեզները, որ ասենք իջնում մեկի տուն, հյուր չկա, ով էլ գալիս ատանուր իրան, ասենք թե հենց այդ աստիճանների պատճառով շատ ժամանակ դուրս չի գալի, որ խնդիր ավոզ բարձանա ու ոնցի չասնենք։ Տարիներ շարունակ Ամալյան ձեռագործ աշխատանքներ էր պատրաստում, հետո դա էլ թողեց։ Թելերի և ուլունքների ու պատրաստ աշխատանքի վաճառքի գինը անհամեմատելի էին, դա նրա հիմնական զբաղմունքն էր։ Շատ կուզենայի, քանի որ դա մեծ ինքնարժեքություն է, քանի որ դու եթե ինչ-որ բանով, դու քեզանով ես անում, էլի կողքի օգնության կարիք չի զգացում, չենք ասում, լրիվ չօգնեն, բայց գոնե թեկուզ փոքր տարածքներ, թեկուզ մի օր խանութից օգտվել է, ինչ-որ վարսավիրանոց է, ես իմ ուժերով կամ ինձ նման մարդիկ կարողանային գնային օգտվեին, դա մեծ, չգիտեմ ինչ բառով ասեմ, շատ լավ բան կլիներ, այ շատ ուրախ կլինեմ, թեկուզ գոնե 50%-ով բարելավվի, մարդիկ հանդիպեն, շփվեն, ժամանցային տեղեր լինի, որ մենք գնանք, ինչ-որ հավաքվենք, օրվա գոնե մի մասը անցնի, մենք էլ մեզ օգտակար մարդ համար ենք, ոչ թե մեկուսացված, բոլորից առանձնացված։ Մեր հասարակությունը բազմաշերտ է, իսկ խոցելի խմբերի կարիքներն առավել քան ուշադրության կարիք ունեն, քանի որ դրանք կարող են կյանքի որակ թելադրել։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Վանաձորում ընթացքի մեջ է նոր բժշկական կենտրոնի կառուցման շինաշխատանքները, Տաշիր բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ էլ ընթանում է ծննդաբերական բաժանմունքի կառուցումը, ինչ փուլում են շինաշխատանքները և երբ շենքը կհանձնվի շահագործման։ Սարգիս Գոգորյանի ռեպորտաժում։
Վանաձորում ակտիվ ընթացքի մեջ են հիվանդանոցային համալիրին կից ծննդատան կառուցման աշխատանքները։ Մարզին խիստ անհրաժեշտ այս կառույցի շինարարությունը կավարտվի մինչև տարեվերջ։ 2018-ի գարնան այն լիարժեքորեն կծառայի մարզի բնակչությանը, դառնալով հանրապետությունում բացառիկ կենտրոն մոր և մանկան առողջության համար։ Վանաձորի ծննդատան կառուցումը նախաձեռնել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, ֆինանսավորվում է Կարապետյանների ընտանիքի կողմից։ Առողջապահական համակարգի նկատմամբ Տաշիր հիմնադրամի ընդգծված ուշադրությունը արդեն տվել է բազմաթիվ արդյունքներ։ Հերթական այս ներդրումը մղձավանջից դուրս կբերի գործող ծննդատան աշխատակիցներին և այցելուներին, որտեղ գործունեություն ծավալելը հետսհետ է դառնում է անհնարին։ Սա բավականին մեծ և լուրջ ծրագիր է Վանաձոր քաղաքի համար, պետք է նշեմ, որ ոչ միայն Վանաձորի, այլև ամբողջ մարզի համար, քանի որ բժշկական կենտրոնը ըստ էության համարվում է որպես մարզային կենտրոն։ Այն պայմաններով, որոնք որ այսօր գործում են Վանաձորի բժշկական կենտրոնի հատկապես ծննդատան մասնաշենքում, բարվող լինելուց մեղմ ասած բավականին հեռու են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շինարարական աշխատանքները պահում է ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Խիստ ուշադրություն է դարձվել շենքի սեյսմակայունությանը, հարմարավետությանը, շինարարական և կոսմետիկ հարդարման աշխատանքների ավարտից հետո Կարապետյանների ընտանիքը կֆինանսավորի նաև անհրաժեշտ գերժամանակակից սարքավորումներով հագեցումը։ Ընդհանուր առմամբ շուրջ $3 միլիոն ներդրման շնորհիվ հնարավոր կլինի տեղում սպասարկել բոլոր տեսակի ծննդաբերություններն ու ծանր դեպքերը, հնարավոր կդառնա նվազագույնի հասցնել հաճախակի դարձած Երևան տեղափոխումը։ Շահագործումից հետո մենք ունենալու ենք ժամանակակից սարքավորումներով և պայմաններով բավարարված բժշկական կենտրոն և հատկապես մանկաբարձրագինեկոլոգիական բաժանմունք, որը արդեն շատ մեծ առաջընթաց է առողջապահության որակի բարձրացման և մատչելության հետ կապված։ Բավականին մեծ և լուրջ նվեր է մարզի ազգաբնակչությանը և առողջապահության համակարգին, որի համար մենք մեր խորը շնորհակալություն ենք հասնում Կարապետյան ընտանիքին։ Շինարարները ծննդատան կառուցման հիմնական գործն արդեն ավարտել են, ներկայումս իրականացվում են ներքին հարդարման և կահավորման աշխատանքներ։ Կատարվում են արդեն վերջնական աշխատանքներ, դռներն ենք տեղադրում, ներկայարական վերջնական աշխատանքներն ենք արդեն ուրեմն կատարում, սպասում ենք արդեն շենքի սարքավորումների բերելուն ու տեղադրելուն, հիմնական աշխատանքները վերջացած է։ Մարզի գլխավոր ծննդատան շինարարության ավարտից հետո ծննդօգնության որակը անհամեմատ կբարձրանա։ Այս ամենին զուգահեռ իրականացվում են նաև ծննդատունը նոր կադրերով համալրելու աշխատանքներ, որակյալ կադրերին խրախուսելու և լավ մասնագետներով զինվելու անհրաժեշտության մասին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը խոսել էր նաև ամիսներ առաջ։ Նա նույն հետևողականությամբ վերահսկում է գործընթացը, որպեսի օր առաջ հնարավոր դառնա այդքան սպասված կառույցի գործարկումը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Համլետ պապն ու խանում տատը արդեն 50 տարի միասին են ապրում։ Մարզի ղեկավարը շնորհավորագիր ու նվեր է ուղարկել Լորեցի այս ընտանիքին։ Արթուր Նալբանդյանը նրանց մաղթել է երկարակեցություն ու առողջություն։ Համլետ Հովանիսյանն ու Խանում Բաղոյանը 1966-ի փետրվարի 19-ից միասին են ապրում։ Համատեղ կյանքի ընթացքում Լորեցի այս ընտանիքն ունեցել է 4 որդի, մնացականը Մերուժանը, Կարենն ու Անդրանիկը։ Այսօր արդեն 6 թորներով շրջապատված ամուսինները նշում են իրենց ոսկե հարսանիքը։ Համլետ պապն աշխատանքային տարիներին ստացել է բազմաթիվ շքանշաններ, այդ թվում նաև աշխատանքային փառքի 3-րդ աստիճանի։ Կյանքից ստացած կարևոր շքանշանը, սակայն, համարում է իր ընտանիքը։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում իրականացվող արծաթե, ոսկե և ադամանդե հարսանյաց հանդիսություններին աջակցման նպատակով միջոցառումը համախմբել էր ոչ միայն Հովանիսյան, Բաղոյան ամուսինների, հարազատ բարեկամներին, նաև մարզպետանի ներկայացուցիչներին։ Բոլոր մաղթանքներ նորվա հերոսներին են ուղղվում, գլխավորապես առողջություն ցանկանալով։ Մաղթում ենք ձեզ քաջարարություն, լորեցուն, բնորոշ երկարակեցություն։ Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Ինչպես Համլետ պապն է ասում, ուզում է, որ յուրաքանչյուր հայկական ընտանիքում համատեղ ուժերով թագավորի ու թագուհու ջանքերի շնորհիվ հաղթահարվեն բոլոր դժվարությունները։ Վերջինս նաև իր գոհունակությունը հայտնեց մարզի ղեկավարին ուշադրության համար։ 50 տարի է միասին ամուսիններով մենք մեր տան մեջ մնացել ենք թագավոր և օրինակ թագավոր։ Ողջանի Արթուր Նալբանդյանը մենք զգացված ենք և շնորհակալություն ենք հայտնում, որ հաշվի առնելով մեր տարիքը և մեր
ես բոլոր տանջանքները, որ անցել ենք մեր տանքի ընթացքում։ Բոլոր կենացների ու մաղթանքների կողքին կրկին անգամ գնահատվում է հայ ազգային արժեքների ու ավանդույթների պահպանման գլխավոր միջավայրը՝ ընտանիքը, որտեղ դաստիարակվում են արժեքներ կրող հայ սերունդներ։ Այսպիսի մի սերունդ էլ դաստիարակել է այս ընտանիքը։ Մարզային իշխանությունն էլ ևս մեկ անգամ հիշեցնում է, որ նրանց կողքին է ու խրախուսում նրանց օրինակելի ընտանիք լինելը։ Մշակույթի բաժնի առաջատար մասնագետն էլ մարզի ղեկավարի անունից հանձնում է նվերներ ու փոխանցում Արթուր Նալբանդյանի մաղթանքները այս ընտանիքին, որտեղ հարսն ու փեսան արդեն 50 տարի միասին են։ Անետ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Երբ կնահանջեն շոքերը և ինչ եղանակ է սպասվում, բոլոր տեղեկությունները գիտի Անի Անդրեասյանը, խոսքն արդեն նրան է, իսկ մեր Լազամբյուն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր։ Եղանակի տեսության աջակիցներն են Պլազմա Էլեկտրոնիկս խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Օգոստոսի 6-ից 10-ը Հանրապետությունում սպասվում է բարձր ջերմային ֆոն։ Երևանում, Արատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 41 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմալից 5-ից 6 աստիճանով։ Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ արևմտյան 3-ից 8 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 6-ից 8 աստիճանաբար կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի գիշերը 16, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Արավերդիում կշարունակի պահպանվել 21-ից 32 աստիճան տաքությունը։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 19-ից մինչև 30 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 17, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Վանաձորում կանխատեսվում է 21-ից մինչև 32 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օգոստոսի 6-ին կդիտվի 25-ից մինչև 39 աստիճան տաքություն։ Ամենուրեք սպասվում է առանց տեղումների արևային տաք եղանակ։ Նման շոքերից փրկվելու համար միայն կարելի է հանգստի մեկնել, բայց ուր, միայն Հայաստանում չէ, որ նմանատիպ նորմայից բարձր ջերմաստիճան է։ Եվրոպական ամբողջ մայրցամաքում այս հանգստյան օրերին սպասվում է ռեկորդային բարձր ջերմաստիճան։ Մասնավորապես Իսպանիայում, Ֆրանսիայում, Հունաստանում, Իտալիայում, Խորվաթիայում և Եվրոպայի մյուս հատվածներում օդի ջերմաստիճանը հասել է մինչև 47 աստիճանի։ Ուժեղ շոկը հասել է նաև Սերբիա, Հունգարիա, Ռումինիա և Լեհաստան։ Իտալացիները տաք հոսանքի ալիքն արդեն Լյուցիֆեր են կոչել։ Դժոխային շոկը կշարունակի առնվազն են մինչև հաջորդ չափածված սկիզբ։ Մնում է միայն հուսալ, որ ամառն այսքանով գոնե կսահմանափակվի և էլ ավելի բարձր ջերմաստիճան չի գրանցվի։ Այսօր այսքանը եղանակի մասին, ցտեսություն։